Մայիսի 4-ից ի վեր ամբողջ Հայաստանի ուշադրությունը սևեռված է Կոտայքի մարզի Մարմարիկ գյուղի վրա, որտեղ առեղծվածային պայմաններում անհետացել է 2-ամյա Տիգրանը։ Նրան վերջին անգամ տեսել են գյուղում տան մոտակայքում, իսկ դրանից հետո նրա մասին որևէ հստակ տեղեկություն չկա։ Անհետացման հանգամանքները մնում են լիովին անհասկանալի, իսկ որոնողական աշխատանքները բարդ ու անորոշ։ Տեղում աշխատում են շուրջ 860 փրկարար, այդ թվում ջրասուզակներ, կինոլոգներ, անօդաչու թռչող սարքեր, ջրափրկարարական նավակներ։ Ներգրաված են նաև ոստիկանության 490 ծառայող, ինչպես նաև կամավորներ և գյուղի բնակիչներ։ Փրկարարները մանրակրկիտ ստուգել են գետերը, տնակներն, անտառային տարածքներն, անգամ տնային անասնապահական օբյեկտները։ Վերջին օրերին Փաշինյանի հանձնարարականով աշխատանքների ծավալը և ինտենսիվությունը զգալիորեն մեծացվել է։ Փրկարար ծառայության պետ Կամո Ցուցուլյանի խոսքով, որը հրապարակ-ԵՄ-ն է բացահայտել, ջրերի հոսքերը վերահսկվում են ցանցերով, իսկ ջրամբարներն ամբողջությամբ զնվում, որևէ իր կամ հագուստ երեխայի հետ կապված դեռևս չի հայտնաբերվել, գրել է հրապարակ-ԵՄ-ը։ Երեխան արդյոք ընկել է գետը, որոնք են քննարկվող վարկածները։ Գետը տան մոտ է և սա հիմնական վարկածներից մեկն է, սակայն չկա ոչ մի վկա, ոչ մի իր, ոչ մի վկայող հետք։ Երեխան հեռացվել է տարածքից։ Որոշ հասարակական կարծիքներ պնդում են, որ հնարավոր է Տիգրանը դուրս է բերվել գյուղից բռնի կամ խաբեությամբ, մոլորվել է կամ թաքնվել է տարածքում։ Չնայած տարածքն արդեն բազմիցս զննվել է, չի բացառվում, որ երեխան կարող էր թաքնվել կամ վախից չարձագանքել։ Գողության կամ հափշտակման դեպք ոստիկանությունը բոլոր մեքենաները ստուգել են, բայց այս վարկածը դեռ քննարկվում է։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը դիմել է միջազգային ընկերություններին Մարմարիկի տարածքի արբանյակային լուսանկարներ ստանալու համար։ Առայժմ հնարավոր է եղել ձեռք բերել միայն ապրիլի 26-ի լուսանկարներ, այսինքն երեխան դեռ անհետացած չէր։ Աշխատանքները շարունակվում են, հույսով, որ մայիսի 4-ի լուսանկարներ կհաջողվի ստանալ։ Տեղի բնակիչները, ծնողները, լրագրողները, հազարավոր քաղաքացիներ հուզված են, աջակցում են կամավորական աշխատանքներին և սպասում են միայն մի բանի՝ Տիգրանի հայտնաբերմանը, իսկ մինչ այդ մի հարց է մնում անպատասխան՝ որտե՞ղ է Տիգրանը։ Հրապարակ-ԵՄ-ը գրել է. շարունակվում են մայիսի 4-ին Մարմարիկ գյուղում անհետացած 2-ամյա Տիգրանի որոնողափրկարարական աշխատանքները։ Առ այսօր փրկարարները չեն հայտնաբերել երեխայի հետ կապված ոչ մի իր։ Ներքին գործերի փոխնախարար, փրկարար ծառայության պետ Կամո Ցուցուլյանը հրապարակի հետ զրույցում ասել է, որ փրկարարներն ունեն երեխայի անհետացման իրենց վարկածը։ Իմ պաշտոնավարման ժամանակ եղել է ջրահեղձության դեպք, երբ փրկարարները երկարատև աշխատանքի արդյունքում հայտնաբերել են։ Դիտարկում ենք երեխայի անհետացման տարբեր վարկածներ, այդ թվում գետն ընկնելը։ Աշխատում ենք հիմա այդ ուղղությամբ, քանի որ գետը տան մոտ է, ասաց փոխնախարարը։ Երեխայի գետն ընկնելու ականատես չկա, մնացած վարկածների առումով օպերատիվ աշխատանքներ է իրականացնում ոստիկանությունը։ Ցուցուլյանը բացառում է, որ գետը երեխային այլ պետության տարածք, օրինակ Թուրքիա կտաներ։ Չէր կարող գետը Թուրքիա տանել, քանի որ ունենք աղբյուրակի ջրամբար, մենք ցանցեր ենք քաշել ջրամբարում։ Փոխնախարարն անհրաժեշտություն չի տեսնում հարևան պետություններին դիմելու, բոլոր տեխնիկական միջոցներով ուսումնասիրություն ենք սկսել։ Փրկարարական աշխատանքների ժամկետն ըստ նախարարի հրամանի նախատեսվում է 10 օր։ Ցուցուլյանի խոսքով, քանի որ երեխայի հայտնաբերման ուղղությամբ դրական որևէ արդյունք չկա, հագուստ, կոշիկ, նրա հետ առնչվող իր չեն հայտնաբերել, ուստի աշխատանքները շարունակվելու են։ Նախարարի և իմ հրամանով փրկարարական աշխատանքների ժամկետները երկարացվել է այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է, շեշտել է նա։ Տիգրանի առեղծվածային անհետացման շուրջ առաջ քաշած վարկածներն ու կարծիքները բազմաթիվ են, ի հայտ բերելով թե մասնագիտական փորձի, թե մարդկային, հուզական արձագանքի բազմաշերտ խառնուրդ։ Փոքրիկ Տիգրանին 13 օրից ավել է չեն կարողանում գտնել և այս պահի դրությամբ ոչ նորություն կա, ոչ ռեալ վարկած, թե ինչ է կատարվել փոքրիկի հետ։
Որոնողական աշխատանքներն, ինչպես արդեն նշեցինք, հիմնականում դադարեցվում են 10 օր հետո։ Արդյոք ներքին գործերի նախարարությունը կդադարեցնի որոնումները։ Մեդիահաբի հետ զրույցում ներքին գործերի նախարարությունից հայտնել են, որ որոնողական աշխատանքները շարունակվում են, չնայած որ 10 օրից ավել է անցել։ Նշենք, որ Մեդիահաբը հետաքրքրվել էր ներքին գործերի նախարարի խոսնակից, թե արդյոք նոր մեթոդներ չեն պատրաստվում կիրառել երեխային գտնելու համար, ինչին ի պատասխան Սարգսյանը նշել էր, որ օրինակ մանեկեն են գցել գետը, այդպիսի փորձարկումներ էլ են եղել։ Ըստ Սարգսյանի, որոնողական աշխատանքներում օգտագործվում են դրոններ, ջրասուզակներն օրվա ընթացքում մի քանի անգամ սուզվում են փրկարար ծառայողները գետի երկայնքով և հարակից տարածքներում որոնողական աշխատանքներ են իրականացնում, փրկարար ծառայությունը նաև ջրամբարում հատուկ տեխնիկայի միջոցով է նկարահանում ջրամբարի հատակը և այլն։ Նշենք, որ մայիսի 17-ի վաղ առավոտից վերսկսվել են մայիսի 4-ից անհետ կորած համարվող 2-ամյա երեխայի որոնողական աշխատանքները։ Ներքին գործերի նախարարության, փրկարար ծառայության և ոստիկանության ծառայողները որոնողական աշխատանքներն իրականացնում են ինչպես Մարմարիկ բնակավայրում և հարակից տարածքներում, այնպես էլ Մարմարիկ գետի երկայնքով և Աղբյուրակի ջրամբարում։ Տարբեր դեպքերում որոնողափրկարարական աշխատանքների տևողությունը պայմանավորված է մի շարք գործոններով, սակայն Տիգրանի անհետացման դեպքը բացառիկ է իր բնույթով, և ահա թե ինչու, չնայած 10 օրվա սահմանված կանոնակարգին, աշխատանքները չեն դադարեցվել։ Ինչու են սովորաբար փրկարարական աշխատանքները դադարեցվում 10 օր անց։ Միջազգային և տեղական պրակտիկա։ Շատ դեպքերում, եթե 10 օրվա ընթացքում չի ստացվում արդյունք, չի հայտնաբերվում անձը հստակ նշան կամ հույս կյանքի վերաբերյալ, փրկարարական աշխատանքները կամ դադարեցվում են, կամ փոխանցվում այլ մարմինների, օրինակ քննչական խմբերին։ Ֆիզիկական և տեխնիկական սահմանափակումներ։ Ռեսուրսները, մարդկային և տեխնիկական կարողությունները երբեմն թույլ չեն տալիս երկար ժամանակ ապահովել լայնածավալ գործողություններ։ Հստակ վարկածների սպառում, երբ դիտարկվող բոլոր ուղղություններն արդեն ստուգված են և նոր տեղեկություն չկա։ Իսկ Տիգրանի դեպքում ինչու է այն շարունակվում։ Նախ երեխայի տարիքը։ 2-ամյա երեխայի անհետացման փաստը հասարակության և իշխանությունների համար դարձել է զգացմունքային ու սկզբունքային հարց։ Փոքր տարիքը մեծացնում է անհանգստությունը նրա առողջության և կյանքի վերաբերյալ։ Որևէ հետք չկա։ Սովորաբար որոնումները դադարեցնում են, երբ կամ դի է հայտնաբերվում, կամ ակնհայտորեն հաստատվում է այլ վարկած, սակայն Տիգրանի դեպքում ոչ մի իր, ոչ մի տեսանյութ, ոչ մի վկա, ինչը ստիպում է փրկարարներին չդադարեցնել որոնումները։ Փաշինյանի հրահանգը։ Վարչապետն անձամբ է վերահսկում գործընթացը և ի հեճուկս կանոնների հրաման է տվել շարունակել այնքան, ինչքան պահանջվի։ Փրկարար ծառայության պետն ու ներքին գործերի նախարարությունը հաստատել են, որ ժամկետը երկարացվել է նախարարի և փոխնախարարի հրամաններով։ Հանրային ճնշում, հասարակության լայն շերտեր են ներգրավված կամավորներ, լրատվամիջոցներ, բարերարներ, հասարակության այսպիսի զգոնությունը ևս ազդում է որոշման վրա։ Թեև անցել են օրեր, հույսը չի մարում, չնայած ժամանակի ընթացքին, քանի որ ոչ մի բան չի բացառում, որ երեխա ամբողջ է, որոնումները շարունակվում են։ Այսինքն Տիգրանի դեպքն այն բացառիկներից է, երբ փրկարարական մեխանիզմներն աշխատում են ոչ միայն կանոններով, այլ նաև մարդկայնությամբ, հույսով և պետական բարձր մակարդակի վերահսկողությամբ։